Աստղերը մեզպես սովորական մարդիկ են եւ երբեմն նրանք էլ կարող են խնդիրներ ունենալ անձնական կյանքում։ Ձեզ ենք ներկայացնում աստղերի, ովքեր ամուսնալուծվել են, սակայն նրանցից շատերը կարողացել են իրենց կյանքը դասավորել կրկին։ Այդ Սարգսյանն ամեն կերպ հրաժարվում ու բացառում է իր ամուսնալուծության մասին լուրերը։ Սակայն երկչուհուն մոտ կանգնած աղբյուրները հաստատում են նրա ամուսնալուծության մասին լուրերը։ Ամուսնալուծված նա բնակներից է հայտնի դերասան Հրանտ Թոխազյանն ու Իրինա Դանիելյանը, նրանք ունեն մեկ որդի՝ Հայկը։ Նշենք, որ դերասան Հրանտ Թոխազյանն իր կյանքը երկրորդ անգամ կրկին կապեց դերասանուհու հետ, այս անգամ Լուիզա Ներսիսյանի։ Ամուսնալուծված հաղորդավարների շարքում է Արման Մարկայանը, նրա կինը հայտնի հաղորդավարուհի Աննա Կոկչյանն է, զույգն ունի մեկ որդի։ Ամուսնալուծված մյուս հաղորդավարը Գրիշա Աղախանյանն է, նա ամուսնացել է երկրորդ անգամ։ Ամուսնալուծված են նաև դերասանուհի հաղորդավարուհի Գայանե Ասլամազյանը, երգչուհիներ Էլլա Տարունցն ու Լիլիթ Կարապետյանը։ Նրանք երեքն էլ նախկին ամուսիններից ունեն որդի։ Երգիչ դերասան Արման Նշանյանը ևս ամուսնալուծվել է, նրա կինը դաշնակահարուհի Աննա Սարգսյանն էր, երգիչը վերջերս ամուսնացավ երկրորդ անգամ։ Դերասան Խորեն Լևոնյանի եւ բալետի պարուհի Մերի Հովանեսյանի ամուսնությունը ևս երկար չտևեց։ Դերասանն այժմ ամուսնացած է դերասանուհի Լիլկա Մեսրոպյանի հետ։ Ամուսնալուծվածների թվում են նաև դերասան Աշոտ Տեր-Մաթևոսյանը, երգչուհի Անի Քրիստին։